Anun Hayastani Hanrapetutyan, Hayastani Hanrapetutyan Vchrapek Datane voroshets. Vchrapek Bovkh bavararel masnakiore. Hasmik Slavikin Sarkisyani veraberyan, Hayastani Hanrapetutyan verakhnich kriakan datarani, 2015 թվականի հունիսի 26-ի voroshumը, նա նկատմամբ նշանակված պատժի մասով բեկանել եւ փոփոխել. Հասմիկ Սլավիկի Սարգսյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 64-րդ հոդվածի կիրառմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 187-րդ հոդվածի 3-րդ մասի 1-1 հետով նշանակված 3 տարի ժամկետով ազատազրկմանը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 67-րդ հոդվածով սահմանված դատավճիռների համակցության կանոններով մասնակիորեն գումարել 2015 թվականի դեկտեմբերի 1-ի դատավճիռով նշանակված Եվ Հասմիկ Սլավիկի Սարգսյանի կողմից չկրած 4 տարի 3 ամիս ժամկետով ազատազրկում պատժից 3 ամիսը 2016 թվականի ապրիլի 29-ի դատավճիռով նշանակված եւ Հասմիկ Սարգսյանի կողմից չկրած 4 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկում պատժից 3 ամիսը եւ վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 3 տարի 6 ամիս ժամկետով առանցքի բռնավերապահ Հասմիկ Սլավիկի Սարգսյանի նկատմամբ Նշանակված պատիժը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 77-րդ հոդվածի իման վրա պայմանականորեն չկիրառել, սահմանելով փորձաշրջան 2 տարի ժամկետով։ Որոշումն օրինական ժամը չկտրի դատական դիսերի դալիճի հրապարակման պատից վերջնական է ենթակայացի փոխարեն։ Անկեղծ ասած հասարակական աղմուկը, որ բարձրացավ ու այդ հարցասարակական հնչեղություն ստացավ, ամեն դեպքում ես իմ հույսերը ավելի մեծացա, որ դրական որոշում կկայացվի։ Բայց մեր հույսերը ես մինչև վերջել երեկել հասկացել եմ, որ ամեն դեպքում ամեն ինչի պատրաստ եմ։ Եվ ես ինքս ոչինչ չեմ կարող ֆիզիկ իշխանել։ Իմ բողոքը մասնակիորեն բավարարեց, պատժի մասով նախ ինչպես ես իմ բողոքը նստել եմ, վերակնիշ դատարանը սխալ էր հաշվել կարել, եւ փոխարեն ի վերջո վերջնական պատիժ նշանակել 3 տարի 6 ամիս, նշանակել էր 5 տարի։ Դատարանը դաբեկ անեց այդ մասով, դարձրեց 3 տարի 6 ամիս, ամբողջը չեմ ասում, որ ինչ գումարեց, եւ ի վերջո կիրառեց այդքան սпасելի հայկական օրենսգրքի 70-րդ հոդված։ Այսինքն պայմանականորեն պատիժը չի կիրառվում, Հասմիկ Սարգսյանը ազատության մեջ է գտնվում։ 2 տարի փորձաշրջան։ 2 տարի փորձաշրջան։